Թրչող ջայլամ, Flying Ghost-ից գտնվում է Դիլիջանում, Տավուշի մարզում։ Նախ կներկայացնեմ մեր Թրչող ջայլամի պատմության մասին, ինչ ենք մենք մատուցում, հայկական ուտեստ պլուս կրեատիվության բաժին ունենք, և բացի ուտելիքից և բացի ռեստորանային համակարգից, ինչ այլ ծառայություններ ունենք բացի համից ուտելիքից։ Նախ նշեմ, որ Թրչող ջայլամը Դոլմամայի 3 մասնաճյուղերից մեկն է։ Առաջին մասնաճյուղը բացվել է Մոսկվայում, և 2 այլ մասնաճյուղերը իրանք Հայաստանում են գտնվում։ Հիմնադիրը Ժիրայրանյանն է, և առաջինը հենց բացվել է մասնաճյուղային 2 թվականին Երևանում, և արդեն 2014 թվականին գործում է Դիլիջանում։ Նախ կուզեի առանձնացնել, ինչ պատմամշակութային կարևոր ու առանձնահատուկ վայրում է գտնվում հենց ինքը Թրչող ջայլամը։ Ուրեմն 18-րդ դարում Եկատերինաթագուհու ժամանակ եղել է ախոր, նույնիսկ երբ որ մենք դրսից, հա, չմտնելով դերշենք նայում ենք կառույցին, ինքը հենց այդպիսի երկար ուղղանկյունաձև շինության տպավորություն է դրսևորվում, ինչը վկայում է, որ այն ժամանակ այստեղ եղել են ախոր, և ձիավորները, երբ որ հոգնած ճանապարհ են անցել, եկել են իրենց երկիրը թողել են հանգստացել և հաջորդական շարունակել ճանապարհը։ ԽՍՀՄ շրջանում այն հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմի տարին այստեղ ձևափոխվել է որպես զենքի պահեստի, զենքի, զինամթերքի և այլ պահեստ է եղել այստեղ։ Դե հիմա էլ արդեն թևեր է առել վերածվելով Թրչող ջայլամի։ Ինչի հենց Թրչող ջայլամ, փորձել ենք իմիտացիա ստեղծել, որ այստեղ ամեն ինչ թևեր է առնում, և նույնիսկ ուտելիքը, որը շատերիս հայերի ռացիոնալում առօրյա սովորական երևույթ է դառնում, մենք փորձում ենք իրան ձևափոխել ու ուտելիքից ստեղծել այնպիսի բան, որ ոչ թե առօրյա թվա, այլ արվեստ ավելի շատ։ Ստորև դուք կտեսնեք նկարները, թե ինչից ինչ է վերածվել մեր ջայլամը։ Այստեղ հենց առաջին նկարում շենքի սկզբնական մասն է, որ ես նշեցի, սկզբում եղել է ախոր, հետո դարձել է պահեստ, ահա դիմացից ավելի պարզ երևում է հաջորդ նկարն է։ Եվ չեմ կարող չխոսել այս շենքի մասին, որը մի փոքր առանձնացված է, էլի գտնվում է մեր տարածքում, սակայն հիմնական սրահից մի փոքր դուրս է։ Այստեղ էլ եղել է հավաբուն, իրականում այստեղ մարդիկ իրենց հավերին են պահել։ Հիմա այդ սրահը ձևափոխվել է, և այստեղ մենք ընդունում ենք սահմանափակ քանակության մարդիկ, ինչ որ կոնֆերանսների համար, և նաև ունենք բարի հատված զոնա, այստեղ մենք ֆիլմեր ենք ցուցադրում, ֆուտբոլ, գարեջրի և այլ տեսների հետքին։ Հիմա կուզեի խոսեմ, թե ինչ խոհանոց է Թրչող ջայլամում։ Թրչող ջայլամում կառանձնացնենք 3 տեսակի խոհանոց։ Առաջինը դա մեր հայկական ավանդական խոհանոցն է, երկրորդը եվրոպական խոհանոցն է, և երրորդը ջայլամյան խոհանոց։ Գրել եմ ջայլամյան, որովհետև առաջին հերթին մենք մատուցում ենք ջայլամի հենց մեզ, և երկրորդ հերթին ինչու ջայլամյան, չակերտավոր փոխաբերական իմաստով, որովհետև շատ ուտելիքներ հենց ստեղծվում են այս ռեստորանում, այսինքն այսպես ասած պատկանում են այս Թրչող ջայլամ ռեստորանին։ Այս հայտահանդեսում ես առանձնացրել եմ մի քանի ուտեստներ, որոնք պատկանում են հայկական ավանդական խոհանոցի, ավանդական քարի գաթան, որը հենց թողվում է քարի վրա, սոսիս դոլման, թփով դոլման և սիրով ապուրը։ Այստեղ արդեն եվրոպական խոհանոցի մի քանի ուտեստներ են, պիցաները, բուրգերները և տնական ներփերշիկը։ Նշեմ, որ թե տնական ներփերշիկը, թե բաստուրման, սուջուխը, բոլոր հացերը մենք ենք պատրաստում, ամեն ինչ բնական մթերքներից է պատրաստվում մեր խոհանոցների ձեռքերով։ Եվ այստեղից ես կուզեի ներկայացնեմ, ինչ կրեատիվ ուտեստներ ունենք, որոնցով մենք առանձնանում ենք մյուսներից։ Նախ առաջին հերթին նշեմ ջայլամի միսը, որ մենք մատուցում ենք, ընդհանրապես ջայլամի։ Ռեստորանում մենք ունենք 4 տեսակի ջայլամի ուտես, ջայլամի սթեյքն, բրբժիկը, մաչան և ռիզը։ Ջայլամի մաչան մենք մատուցում ենք Դիլիջանի ծառսնկով, որը շատ հայտնի է Դիլիջանում և շատ համեղ է, իսկ ահա ռիզը մենք մատուցում ենք մասնակցի դպտով։ Ընդհանուր ջայլամը ինքնին ոչ բոլորի կողմից է ընդունված, այսինքն ինքը ավելի յուրահատուկ համ ունի և յուրահատուկ պատրաստման ձև ունի, և շատ հյուրեր հենց գալիս են ռեստորան համտեսելու ու հասկանալու, թե իրենք ինչ են ստացնում ընդհանուր ջայլամ։ Հաջորդ ուտեստը, որ ես առանձնացրել եմ, հնդկաձավարն է թարկունով և պաշոտ ձվով։ Ինչպես տեսնենք, սա հեկահանդեսի ներքևում ես առանձնացրել եմ 3 երկրների դրոշներ,
Ինչու եմ առանձնացրել, քանի որ փորձել եմ ներկայացնել, թե որ երկրների խոհանոցի խաղից, հա, միասնությունից է ստացել այդ ճաշատեսակը։ Սա այս ճաշատեսակները չկան ոչ մի այլ խոհանոցում, ոչ մի այլ երկրի խոհանոցում, սա բացառապես արվում է նոր խոհարարների եւ նոր հիմնի շտեմերի ժիտարանի գրեատիվության շնորհիվ։ Օրինակ այս ուտեստում թարխունը, որը Հայաստանում ընդհանրապես հայտնի է ֆոտոբույսերով, պատրաստվում է հնդկաձավարի հետ միասին, իր հետ եփվում են։ Հնդկաձահաբարը պատրաստվում է ալդենտե, ալդենտեն դա ֆրանսական ասպահայտություն է, որը նշանակում է կրճկրճան կիսահում, այսինքն համ շատ չի եփվում, բայց նաև այնպես չէ, որ հում է։ Այսինքն ոսկե միջինի մակարդակով է պատրաստվում եւ պաշոտ ձվով, այսինքն ձուն հենց ջարդում են երմանջրի մեջ, ինքը հենց սպիտակ դավանթով, ինչպես ասենք նկարում, ձե առաջանում։ Սա այս տեստի մասին, հաջորդը դա սալի դոլման է, սալին տավուշյան աղանդ է, շրտավոր խմորով պատրաստված, հնուց եկած։ Ինչ ենք արել մենք, առանձնացրել ենք, հանել ենք այդ աղանդի քաղցությունը եւ փոքրացրել ենք սալի չափը, որը բավարար սալին ավելի քիչ չափերի է դնում, եւ մեր հասարակ հայկական դոլմայի պաշին կտրություն ենք ավելացրել, ստանալով ինչ որ մեքսիկական տակոյի փոքր չափը եւ հայկական ձևը։ Այս պարագայում դուք տեսնում եք մեքսիկական եւ հայկական խոհանոցների արդեն միքսը։ Այս տեստը նաև այլ կերպ անվանում ենք արմենյան տակո, այսինքն հայկական տակո։ Տակ ձիթապտուղ, սովորաբար մենք սովոր ենք, որ մեր տեղանին դրված լինի հասարակ սև կարմիր կանաչ ձիթապտուղը, սակայն մենք մտածել ենք, որ այն կարող ենք մատուցել մեկ այլ ձևով։ Օրինակ, այս պարագայում մենք կանաչ եւ կարմիր ձիթապտուղը եփում ենք սալի, ռոզմարինի եւ այլ ֆոտոբույսերի, հայկական սալի ձիթապտուղ ֆոտոբույսերի մեջ, եւ մատուցում հենց այդպես կոպիտացած բլբլ թալով տակ դնում ենք տեղան, եւ հենց տակ ժամանակ նա պետք է կարի դեպք կանալ հիմնապետությունները հավտեսեն շատ ուժեղ ուժերությունակ համ ոչ չի գլուխ, այս նպստը ես չեմ կարող ասել, որ մենք ենք ստեղծել, որտեղ իրականում սա մեր Արցախի ավանդական տեսներից մեկն է, հենց եկալ։ Մենք ուղղակի այն վերամշակել ենք եւ համարեցրել մեր մենյուին եւ մեր սեփանոցին։ Ոչ դիպը խոզի հենց ամբողջությամբ ազդվում է եւ այն չի բաժանվում փոքր կտորների, հենց այդպես մեծ տարբերակով էլ խորովվում է, մատուցվում է կարտոֆիլի բլեջի եւ խորված բանջարեղենի հետ միասին։ Ցանկանալի նշել, ինչ ենք մենք տալիս մեր հյուրերին բացի համի դպոտից, նշեմ, որ պատերազմի շրջաններում, Թումո զարգացման կենտրոնում, երբ որ Արցախից փախստականները եկել էին, մենք ապահովում էինք այդ ամբողջ ընթացքում, և բացի դրանից մենք որոշեցինք կազմակերպել հենց իրենց համար, արցախցիների համար բիզնես բազար։ Նպատակը այդ բիզնես բազարի այն էր, որ գումար հավաքենք, նաևոլինը շատ դրամադրենք Թումոյում ապաստան գտած արցախցիներին, բացի դրանից աջակցենք այն մարդկանց, որոնք ձեռագործ աշխատանքներ ունեն եւ ուզում են այն դրանք վաճառեն։ Շատ հետաքրքիր ու երկօրյա տոննա վաճառեցանք։ Ունեցել ենք Rockfest, որի ժամանակ նաեւ The Beer Fest են ասում, Մորուքի ֆեստիվալ, փառատոն, որի ժամանակ նախ ռոքը խմբերեն հրավիրված եղել այդ մարդիկ այդպես ռեկորդվա ընթացքում լսել են ընդվել են ռոք դասակարգի ռոք երաժշտության, ինչպես նաև տարբեր մուսիկներ են կազմակերպել, օրինակ Ում Մորուքն է ավելի գեղեցիկ հարդարած և Ում Մորուքն է ասենք ամենից երկար և այլ հետաքրքիր խաղեր։ Հաջորդ կետը դա դոլմա խաղն է, դոլմա խաղը իրականում դեռ ներկայացված չէ մեր հյուրերին, ինքը իրենց ներկայացնում է խաղ, որը հենց մշակել ենք մենք դոլմա մարի, այսինքն աշխատակիցներս, եւ այն լինելու է հայկական ավանդական խոհանոցի մասին եւ ջալանյան խոհանոցի մասին։ Ստեղծվել է մեր հյուրերի առօրյան այլ ավելի հետաքրքիր դարձնելու համար եւ այսպես ասած դրված է լինելու ամեն սեղանին, որպեսզի մեր հյուրերը ուտելիքը սպասելու ընթացքում հանկարծ չդանդրանան եւ ավելի իմանան մեր հայկական ուտեստների մասին, նաեւ հետաքրքիր անցնի իրենց ժամանակը։ Նշեմ, որ մեր մոտ կազմակերպվում են հատկապես բակի հատվածում բազմաթիվ հարսանիքներ, նշանդրեքիայություններ եւ ինչ-որ միջոցառումներ, կորպորատիվներ,
նաև նշեմ, որ մենք իրականացնենք masterclass-ներ, դասընթացներ ցանկացած ուտեստի 3 լեզվով՝ հայերեն, ռուսերեն եւ անգլերեն։ Այստեղ դուք կտեսնեք մեր Facebook-յան, Instagram-յան եւ մեր մեյլի բոլոր տվյալները։ Հարցերի դեպքում ցանկացած պահի կարող եք գրել կամ զանգահարել։ Շնորհակալ եմ։ Eventura ընկերությունը ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական տուրիզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համալսարանի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուռ ուժերով հարելու եւ ներքին զբոսաշրջությանը զարգացնելու նպատակով իրականացնում է տեղական գործարարության կապ տալու շնորհիվ Շիրակ ծրագիրը։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը սկսվե առել տեղական գործարարության կապ ծրագրից, որի հիմնական նպատակն է գործարարական կապեր ստեղծել ոչ միայն տուրիզմի ոլորտի, այլ տարբեր ոլորտի ձեռներեցների միջև։ Իսկ տեղական գործարարության կապ տավուշ լորի Շիրակ ծրագրի հիմնական նպատակը ստեղծել տավուշի լորի եւ Շիրակ մարզերի ներքին զբոսաշրջության ոլորտում գործող կամ զբոսաշրջային ոլորտին առնչվող փոքր ու միջին ձեռներեցների համագործակցության հարթակ եւ արդյունք կոնֆերանսների շարք, որտեղ ձեռներեցներին հնարավորություն է տրվում ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, ունենալ վիդեո պորտֆոլիո իրենց գործունեության մասին, ճանաչելի դարձնել իրենց բրենդը զբոսաշրջային ընկերությունների եւ ներքին զբոսաշրջիկների շրջանակ։ Եվ ձեր բրենդ նոր գործընկերներ գտնել, նոր հաճախորդներ եւ սպառողներ։